Շնորհակալ եմ, Տիկին Թովմասյան, ըստեյության դուք ձեր խոսքի սկզբում եւս նշեցիք, որ հրավեր ուղարկվել է իշխանության ներկայացուցիչներին, մասնավորապես օրենքի նախագիծը ներկայացնողներին, ինձ համար զարմանալի չէր, որ իրենք չէին ներկայանալու այս քննարկմանը, որովհետև ասելիք նախ եւ առաջ չէին ունենա եւ հիմնավորումներ, թե ինչու պետք է հերթական անգամ սահմանափակվի լրագրողի գործունեությունը, չէին ներկայացնելու, առավել զարմանալի է ընդդիմադիր խմբակցությունների դիրք որոշումը այս հարցի վերաբերյալ. Ես գիտեմ, որ հանձնաժողովում գոնե ներկայացված պատգամավորներից մեկ ընդդիմադիր խմբակցությունների նախկին լրագրող է եւ նրա բացակայությունը ինձ համար առնվազն զարմանալի է։ Վատ առողջ չեմ, առողջություն մաղթենք մեր նախկին գործընկերոջը։ Հիմա վերադառնանք նախագծին։ 2018-ի հայտնի իրադարձություններից հետո սա հերթական իմ գնահատման փորձն է լրացնել ազատ խոսքը, լրացնել լրագրողներին, ովքեր իրենց ամենօրյա գործունեությամբ ներկայացնում են այն ամենը, ինչը իրականացնում է իշխանությունը իր քաղաքական գործունեությամբ, մարդիկ, ովքեր ամենօրյա գործունեությամբ վտանգ են ստեղծել Հայաստանի եւ Արցախի համար, ասում են, թե օրինակ ազգային ժողովի միջանցքում շրջող լրագրողը կարող է վտանգ ներկայացնել։ Մենք ամեն օր ազգային ժողով մուտք գործելիս անցնում ենք բավականին անվտանգության խստացված ռեժիմով եւ հետեւաբար անհնար է, որ մենք մեր հետ բերենք իրեր, օրինակ, որոնք կարող են իշխանության համար վտանգ ներկայացնել։ Հետևաբար կարծում եմ, որ մեր քայլերի մասին մենք պետք է խոսենք, ոչ թե այն, թե ինչ է անում իշխանությունը։ Ես առաջարկել եմ նախկինում, երբ որ լրագրողների հետ լինում էին միջադեպեր, առաջարկում էի առհասարակ բոյկոտել խորհրդարանի գործունեությունը։ Ես կարծում եմ, որ գոնե այս կերպ իշխանությունը սիրում է, որ իրեն լուսանկարեն։ Նրանք ամեն օր իրենց գործունեությամբ հայտնվում են իրենք ստեղծած իրենց սկանդալների կենտրոնում, այնպես չէ, որ լրագրողը գալիս եւ սկանդալ է ստեղծում այստեղ, իրենք իրենց հայտարարություններով, իրենց գործունեությամբ սկանդալ են բարի զբուն իմաստով։ Հետևաբար ես առաջարկում եմ մեր գործընկերներին բոյկոտել խորհրդարանում իշխող քաղաքական ուժի լուսաբանումը, կարծում եմ, որ սա լավագույն մեթոդներից մեկը կլինի, եւ հիմնավորումները կամ պատճառաբանությունները, թե հասարակությունը պետք է իմանա, թե ինչպիսին են իրենք, ինչ մտահորիզոն ունեն, կարծում եմ, որ բոլորիս համար գաղտնիք չէ, թե ով ինչ մտահորիզոն ունի։ Հետևաբար բոյկոտը, կարծում եմ, պետք է լինի լավագույն մեթոդներից մեկը, եթե այլ եղանակներ կլինի, նեն, չգիտեմ, ստորագրուհահավաքներ, որոնցով պետք է դիմել կառավարությանը հետ կանչել այս նախագիծը, ես ինքս պատրաստ եմ միանալ, բայց կարծում եմ, որ քննարկումները հատկապես նրանց ներկայացուցիչների բացակայությամբ այդքան էլ արդյունավետ չեն լինի։ Շնորհակալ եմ։